Հունվարի սկզբից Քաջարանում սպորտային գրքեր են եռում։ Մարզահամալիրում անցկացվեց Քաջարան համայնքի ղեկավարի գավաթ 2024 բակային մինիֆուտբոլի մրցաշարի եզրափակիչ փուլը։ Մասնակցում էր քաղաքի 6 փողոց, յուրաքանչյուր հավաքականում ընդգրկված էր 10 հոգի։ Նպատակը երևի սպորտը զարգացնելն է, նպատակը այս մարզաձևը զարգացնելն է, ֆուտբոլը մասսայականություն է վայելում եւ սկսած առաջին դասարանից միջև ձեր մարդիկ սիրում են ֆուտբոլ խաղը։ Կարծում եմ մեզ մոտ ստացվեց եւ այս մրցաշարերը երևի թե համարեն կայացած։ Բակերի միջև պայքարը բավականին թեժ էր։ Շատերի համար սա նաեւ երիտասարդությունը հիշելու պատեհ առիթ էր։ Մեր թաղամաս տղաներն են, նախկինում ֆուտբոլիստներ, բոլորը սպորտային, այս էլ միատ լավ հնարավորություն էր էլի վերադառնալ հին տները, նախկինում չկար ինտերնետ, կար սպորտ, գիրք կարդալ և այլ հետաքրքիր հոբիներ, հիմա մենակ ինտերնետը մենք փորձում ենք հետ վերադառնանք ճիշտը, միանշանակը կոպելը։ Առաջին խաղից մինչ հիմա մասնակցում ենք, շատ ուրախ մտնողոտ, հաճելի, երկրորդ տեղ ենք գրավել, հասանելի գումարներ, թիթեղակի ուրախ միջոցառում երիտասարդներին մի քիչ ուրախացնելու համար էլի։ Չնայած ձմեռային եղանակին, կազմակերպիչներին հաջողվեց 3 շաբաթ շարունակ առօրյան հետաքրքիր դարձնել թե մասնակիցների, թե երկրպագուների համար։ Այս մրցաշարում նախատեսել ենք առաջին, երկրորդ և երրորդ տեղերին մեդալներ, գավաթներ, պատվոգրեր և դրամական պարգևավճարներ։ Առաջին տեղին 200,000 դրամ, երկրորդ տեղին 150,000 դրամ, երրորդ տեղին 100,000 դրամ։ Եզրափակիչ խաղի արդյունքում առաջին տեղը գրավեց Բակունցի փողոցի հավաքականը, երկրորդ տեղում Աբովյան, երրորդում Շահումյան փողոցներն էին։ Ըստ Գարեգին Ստեփանյանի առաջիկայում նախատեսում են նույնատիպ մրցաշար անցկացնել նաև Սյունիքի մարզի քաղաքների միջև։